Հրապարակ օրաթերթը գրում է. Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը որոշ տեղեկություններով շաբաթներ առաջ Դիլիջան գնալիս ճանապարհին տհաճ իրավիճակում է հայտնվել։ Բենզալցակայանի աշխատակիցը մատ է ցույց տվել նախարարին։ Վերջինի ցուցումով ոստիկաններ են ժամանել դեպքի վար և կալանավորել տղային։ Նախարարն ավելի ուշ պարզել է, որ տղայի հայրը պաշտպանության նախարարության գնդապետ է, մարտական ուղի անցած նախկինում Քարվաճարի զորամասի հրամանատար Հրայրաթոյանը։ Նրա վերաբերյալ անմիջապես զորացրման հրաման է արձակել և ազատել պահեստազոր ու նրա փոխարեն նշանակել գնդապետ Վիգեն Սիմոնյանին, որը ջերմուկի մայիսյան դեպքերի ժամանակ իր կաբինետից անգամ դուրս չի եկել, անգամ երբ Սիմոնյանի ենթակայությամբ զորամասի զինվորներին ադրբեջանցիները ճիպոտներով ծեծել են։ Փոխարենը նա իշխանությունների հետ զերծ հարաբերություններ ունի։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հետհեղափոխական Հայաստանում Սևանը ցանկապատերից ազատելու խոստում տված Նիկոլ Փաշինյանի օրոք նոր շքեղ առանձնատուն է կառուցվում Սևանալճի ափին։ Արցախի քաղաքաշինության նախկին նախարարի որդին, կապավոր ընկերության խորհրդի նախագահ Արման Հակոբյանյանն է դղյակը կառուցում՝ շին նորմերի տարաբնույթ խախտումներով։ Բայց դրա վրա աչք է փակում կառավարությունը, քանի որ Ղարաբաղցի Արմանը ԿՊ-ի սիրելի օլիգարխն է։ Նա նաև պետական մրցույթներում է գրեթե միշտ հաղթում։ Արման Հակոբյանյանին հաճախ կարելի է տեսել շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանի հետ։ Թերթը նաև պարզել է, որ Արման Հակոբյանյանը Սևան ազգային պարկին պատկանող տարածքը նվեր է ստացել 2018 թվականին, հեղափոխության տարում, իսկ նախագծման թույլ տվությունը ստացել է 2019 թվականին։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանի օրոք, Շողակաթ համայնքի ղեկավար Սուլիկո Շուշանյանի ստորագրությամբ։ Առավոտը գրում է. Սևանալճի ափին կապավոր ՍՊ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Արման Հակոբյանյանի կողմից կառուցվող շքեղ առանձնատան կողքին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի շքեղ առանձնատունն է կառուցվում։ Առանձնատները կառուցվում են Շորժա համայնքի Դրախտի գյուղի վարչական տարածքում, Սևան ազգային պարկին պատկանող հողատարածքի վրա։ Հրապարակ օրաթերթը գրում է. Ներքին գործերի նախարարություն ստեղծելու վերաբերյալ կառավարության օրենսդրական նախաձեռնությունը խորհրդարանի քննարկմանը կներկայացվի սեպտեմբերին։ Թերթի տեղեկություններով ներքին գործերի սուպերնախարարի պաշտոնին հավակնում է ԿՊԱ-ական պատգամավոր պաշտպանության նախարարի անկատար երազանքը սրտում պահած Անդրանիկ Քոչարյանը։ Մեզ ասացին, սակայն, որ Քոչարյանի դեմ ներթիմային հուշկու արշավ է իրականացվում։ Ընդ որում, նրա նշանակումը փորձում են կանխել Վիգեն Խաչատրյանը, Գագիկ Ջահանգիրյանը, որոնք կանխատեսում են Քոչարյանի նշանակման աղետաբեր հետևանքները։